Հայր Աստված, գալիս եմ ողորմությանդ գահի առաջ քո որդի Հիսուս Քրիստոսի անունով։ Տեր, շնորհակալություն եմ հայտնում ամեն ինչի համար։ Ինչ որ արել ես, ինձ, իմ հարազատների, իմ ընտանիքի անդամների ու սիրելիների համար։ Շնորհակալ եմ այն ամեն բանի համար, որոնք երբեմն չեմ նկատում։ Անվարձ օդի համար, Տեր, ջրի համար, կերակուրի համար, առողջության համար, որ ունեմ, երիտասարդության համար, այս արևի համար, ջինջուպարզ երկնքի համար, ամեն մանր ու մեծ բաների համար։ Տեր, ներիր, որ այս մեծ հրաշքները երբեմն մենք մանր ենք անվանում։ Ներիր մեզ, Հիսուս, որ այնքան ենք այս հրաշքները տեսել, որ դրանք մեզ համար դարձել են սովորական ու աննշան բաներ, և երբեմն մոռանում ենք դրանց համար շնորհակալություն հայտնել քեզ, ով Սուրբ Աստված։ Անգամ մեր օրգանիզմին նայելով, Տեր, մենք չենք ապշում, բայց այդ էլ ապշելու է։ Ապշելու բան է, երբ մարդը այդքան լայնածավալ է, այդքան զարգացած և այդքան մանր համակարգերով գործող մի էակ, այնքան հրաշալի և հրաշք է այս տիեզերքի գոյությունն ու շարունակությունը, անընդմեջ լինելիությունը, իսկապես հրաշալի է, Տեր։ Անգամ գարնան շնչի մեջ ծաղիկների, բույսերի արթնանալն ու ձմռան մեջ դրանց քունը, հրաշալի է տերևաթափը և տերևների հայտ գալը, հրաշալի է կենդանական աշխարհը, բուսական աշխարհը, երկինքը, գետերը, օվկիանոսները, ծովերը, լճերը, լեռները, սարերը, ձորերը, դրանք ամեն մեկը հրաշքի արդյունք է, Տեր։ Իսկ մենք երբեմն մոռանում ենք շնորհակալություն հայտնել դրա համար։ Մոռանում ենք շնորհակալություն հայտնել այն արևի համար, որը մեզ ամեն օր ջերմացնում են։ Այն լուսնի ու աստղերի համար, որոնք մեզ ամեն օր լույս են տալիս և գեղեցկացնում են։ Շնորհակալ ենք, Տեր։ Շնորհակալ ենք այն ամեն թաքուն գործածիդ համար, գործած թաքուն հրաշքիդ համար, որոնք մենք այդպես էլ չենք տեսնում ու չենք իմանում։ Ամեն օրվա մեջ ինչքան փորձանքներից ես մեզ ազատում։ Ամեն օրվա մեջ ինչքան բաներ են գալիս ու գնում, որոնք անգամ անտեսանելի են ու անհասկանալի են մեզ։ Եվ գուցե մի օր երկնքում իմանանք դրա մասին կամ գուցե այդպես էլ չասես մեզ, թե քանի փորձանքներից, ավտովթարներից կամ մահերից ենք փրկվել։ Հիսուս, ներիր մեզ, ներիր, որ այդքան անուշադիր ենք քո ստեղծածի հանդեպ, այն արարչագործության հանդեպ, որ արել ես մեզ համար։ Մեր զավակների համար ենք շնորհակալ, մեր երեխաների համար, Տեր, որ պարգևել ես մեզ։ Շնորհակալ ենք մեր կողակիցների համար, թեկուզ մեկի համար այնքան էլ հաջողակ չի, մեկի համար այնքան էլ լավը չի ու մտածում է, թե ինքն ավելի լավին էր արժանի։ Շնորհակալ ենք, Տեր, մեր կողակիցների համար։ Շնորհակալ ենք մեր տեսքի համար, որ նստել ու մեր մոր որովայնում գծագրել ես։ Թեկուզ այդքան էլ չենք հավանում մեկը քիթը, մեկը աչքերը, մեկ ատամները կամ մարմնի այլ մասերը։ Ներիր, որ չենք գնահատում, ներիր, որ չենք գնահատել։ Դու ես քո մատերով մեզ արարել, Տեր, մենք աշխարհի ամենագեղեցիկն ենք։
Ների, որ երբեմն մարդկանց կարծիքները լսելով մեր մասին հիասթափվել ենք այն արարչագործությունից, որը որ դու ես արել։ Ինչ սիրով ու գեղեցկությամբ ես արարել մեզ, Տեր։ Ների, որ մենք մեզ չենք սիրել։ Եվ ուրիշների բամբասանքները, ստերը, զրպարտությունները մեր հասցեին լսելով հիասթափվել ենք մեզանից։ Ների, Տեր։ Ների, որ այս հրաշքները անտեսելով ձգտել ենք փողի, ունեցվածքի, դիրքի, անունի։ Ինչ ավելի մեծ դիրք է մեզ պետք, քան կոչվել Աստծո զավակներ։ Ներիր Հիսուս մեզ, ներիր սիրելիս, որ անտեսել ենք այն խաչն ու զոհողությունը, որ արել ես մեզ համար։ Եվ ներիր այն մարդկանց, որ մինչ օրս անտեսում են դա։ Քանի որ նրանց ավելի շատ պետք է անուն, պատիվ, աթոռ, հարստություն, քան երկնային փրկություն։ Ներիր նաև այն մարդկանց, ովքեր անվանում են մեզ աղանդավորներ։ Ներիր Տեր իրանք չգիտեն ինչ են անում։ Եվ մեզ տուր սիրող սիրտ, հավատարիմ սիրտ, շնորհակալ սիրտ, որ ամեն մի փոքր բանի մեջ քեզ երախտապարտ ու շնորհակալ լինենք, Տեր։ Շնորհակալ ենք այն հրաշքների համար, որ արել ես մեր կյանքում, այն աղոթքների համար, որոնք որ պատասխանել ես։ Եվ շնորհակալություն ենք հայտնում այն աղոթքների համար, որոնց դեռ չես պատասխանել, որտև գուցե ժամանակը չի կամ դրանց պատասխանից հետո մենք սխալ տեղում կհայտնվենք։ Մենք չգիտենք քո գործերը, Տեր։ Մենք ամեն բան չի, որ տեսնում ենք, լիակատար ու լրիվ ինչպես որ դու։ Օգնիր մենք էլ տեսնենք եւ մենք էլ այդ աչքերով նայենք այս կյանքին, որպեսզի հեշտ լինի ապրելը։ Եվ շնորհակալ սիրտ ունենանք, Տեր։ Գոհանում եմ քեզանից Հիսուս եւ ներիր ինձ, որ հաճախ չեմ աղոթում շնորհակալություն, հայտնում քեզ այս կյանքի համար, որ տվել ես։ Ես ավելի շատ տրտնջացել, դժգոհել ու լացել եմ այն կյանքի համար, որ ունեցել եմ, քան շնորհակալ եմ եղել։ Բայց դու տուր այն հասուն սիրտը, որը միշտ ամեն պարագայում կկանգնի քո առջև ու շնորհակալ կլինի քեզ, Հիսուս։ Ներիր ինձ, ներիր բոլոր քույրերիս ու եղբայրներիս, որոնք չեն գիտակցել այս կյանքի կարևորությունը, չենք գիտակցել այն սիրո մեծությունը, որով մեզ արարել ես։ Քո ձեռքերի մեջ ես մեզ արարել, դա քո խոսքում ագրված, Տեր, որ դու ընտրել ու կանչել ես մեզ, մեր մոր որովայնից, բայց մենք դա չենք արժևորել։ Ներիր մեզ, Հիսուս, ես ապաշխարում եմ։ Գոհանում ու շնորհակալություն եմ հայտնում։ Ներիր իմ մեծերին, իմ ազգի մեծերին, որոնցից որ ժառանգել եմ այս ամենը։ Ներիր նրանց, որ իրենց ժամանակին իրենք չեն գնահատել եւ չեն փոխանցել մեզ։ Եվ օգնիր, որ մենք լինենք այն փոխանցողը, որ մեր սերունդներին կփոխանցենք այս ամենը, ինչ որ տվել ես մեզ, և մեր ողջ կյանքում շնորհակալ կլինենք քեզ։ Գոհանում եմ, Տեր, գոհանում ամեն ինչի համար։ Փառք եմ քեզ տալիս, Հիսուս սիրելիս, ներիր ինձ, ներիր, որ արժանի չեմ եղել քեզ։ Փառք ու գոհություն քեզ, Տեր, փառք ու պատիվ քեզ, Տեր, Հայր, Որդի և Սուրբ Հոգի, այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից, հալելույա, ամեն։